Բարև բարեկամներ, ես քայլում եմ մի վայրով, որտեղ դեռևս անցյալ դարի 30-ականներին անտառածածկ տարածք էր։ Հաշվի առնելով տեղանքի հարմարավետությունը, հենց այստեղ հողային աշխատանքներով սկիզբ առավ մարզային հիվանդանոցի կառուցումը։ Այս տարածքը ընդհանուր առմամբ քաղաքի ծայրամասային տարածքն է, լրիվ անտառներին մեջ փակված։ Այս ճանապարհը գոյություն չուներ։ Գոյություն ունի մի կամուրջ, մազի կամուրջը, հին կամուրջը, որ այսօր գոյություն ունի։ Այդ կամուրջը փաստորեն կարկար գետի վրայով հնարավորություն է ստեղծում տեղափոխվել այլ տարածքում։ Եվ որ խոսք մտավ այս ճանապարհը ավելի կարճ կազմակերպելու համար, այն դեպքում հարց առաջացավ նոր կամուրջի կառուցմանը։ Մազի կամուրջի, նոր կամուրջի, այսօր որ գոյություն ունի, մեքենաների երթևեկումն է, այդ ճանապարհը։ Իսկ ընդհանուր առմամբ հին ճանապարհը շրջանցում էր և երկար, ավելի երկար ճանապարհ էր։ Սա կառուցելով քաղաքի համար կարևորագույն նշանակություն ունեցող ճանապարհը։ 30 թվականին Գենպլանը, որ արդեն ստեղծվեց, այս տարածքները չի ընդգրկված քաղաքի գլխավոր հատակագծի մեջ, քանի որ այս տարածքները քաղաքից դուրս էին և ստեղ և արդյունաբերության և բժշկական համալիրներ սկսեցին կառուցել։ Այդ քիչ ներքև այս ձորակում մեր ասֆալտային զավոդներ երկար տարիներ, մինչև այս ճանապարհը, որ գցեցին, շենքերի կառուցապատումները արդեն սկսեցին, այս Բաղրամյան փողոցի վրա շենքերը, բնակելի տները, նոր հարց առաջացավ ասֆալտի գործարանը, ասֆալտի գործարանը տեղափոխել ներքև։ Վլադիմիր Օսեփյան, ճարտարապետ։ Այս ճանապարհն են մեծ հնարավորություն տվավ, որ միանգամից բացվեց հիվանդանոցի այն ժամանակվա կառուցված, նախքան պատերազմի տարիները կառուցված հիվանդանոցի շենքի գլխավոր մուտքի համար մի հատ լավ տեսարժան դիրք ընդունեց։ Հիվանդանոցը կառուցվել էր նախքան պատերազմական տարիները, այդել ասեմ, որ այս շենքը նույնատիպ կրկնվող շենքն է իր ճարտարապետական, արտաքին ճարտարապետական լուծումներով, ոնց որ մեր վարդագույն շենքը, որ ասում են քաղաքն, որ կա, հին քաղաքապետարանի շենքը, նույն ձեռն է ստեղ կպել, որտեղ նույն համաչափությունները, նույն երկարությունը, նույն հարկայնությունը, նույն կարնիզները, նույն սյունազարդ գլխավոր պորտալը, տարբերությունները նա մեջա, որ զուտ այս շենքը կառուցվել է որպես հիվանդանոց, իսկ վարդագույն շենքը քաղաքի կենտրոնական մասում, նա բնակելի կոմունալ բնակելի շենք էր կառուցվել։ Այնտեղ նույն շենքը միջանցքային է, այսինքն միջանցք երկու կողմերից դասավորված սենյակներ, իսկ այս մյուս շենքը սրահային է։ Այդ պատուհանների ձևը, սյուների մի քիչ տարբերություն կա սյուների մեջ, որ այնտեղ միայնակ կանգնած սյուներ են, իսկ այստեղ արդեն, եթե լավ նայում եք, կրկնակի զույգ սյունազարդ շենքն է, նույն կամարներով, նույն կարնիզը, նույն պատուհանների այդ կարնիզները, պատուհանների քանակությունը, և ձևը, գլխավոր մուտքը, նույն աստիճանները ոնց էր բարձրանում։ Եվ փաստորեն դրանից զգացվում է, որ այստեղ աշխատել է մի ճարտարապետ, շինարարությունը ընթացել է, ես իմ պապիս պատմելով, ինքը արդեն որպես բանն է ստեղ այս շենքերի վրա աշխատել է։
Երբ անտարածածկ այս տարածքում հողային աշխատանքներ են սկսվել, քանդման ժամանակ ցարական Ռուսաստանի սպաներին բնորոշ իրեր մետաղադրամներ են գտնվել։ Նախքան բնակավայրը, որ ստեղծվել է Ստեփանակերտ քաղաքը 23 թվականին, նախքան այս վերևի հարթակի հողային աշխատանքները կատարելուց այս բնակելի շենքերին ցարական Ռուսաստանի զինվորների ծուպերով, պագոններով սենց հագուստներ էր դուրս գալի։ Դե արդեն պատմությունը պատմագետները դա կարող են բանանում։ Ես հետո կոպեկ եմ գտել 1813 թվականից 20 դրամանով արծաթե կոպեկ։ Ես հիմա պահում եմ այդ։ Սանը իրեք թվին վեր ավտանում է տրող առաբա, 25 թվին ասը էզբալնիցումը, սկսալն հիվամն է բուժելը, սայնց հետով էզբալնիցումը տուպ դիսպանս է առալ, նրան հետը մունքանցը կացալ, սստեղ էս մի շենքը, պալիկլինիկին տիերի շենքնա, մինքան Հետավ 43 թվին անցնկացավ մեր սեր մենգվա մեր բալիցին։ Առաջի անգամ մտե չենքը ինստիտուտը պրտիներից է 69 թվին, 80 թվին, նրանց հետավ կեց է կուրսեր։ Ալեքսանդր Պետրոսյան, ՎՀՀ վաստակավոր բժիշկ, անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ Հետավ եկե, սկսեց է այդ չենքը մը կորձանել, 40 տարի կորձում էր այնտեղ։ տարի է այս հիվանդանոցում աշխատում եմ, իհարկե այն ժամանակ հիվանդանոցը դեռևս մոտ 20-25 տարեկան էր, և մոտավորապես 30-ական թվականներին են վերջացրել այս հիվանդանոցը, դեռևս ուներ իրեն տեսքը, իրեն գեղեցկությունը և դրսից, և ներսից, հիմա որից ոչինչ չի մնացել, գրեթե չի մնացել, այն իմաստով, որ այն ժամանակ հիվանդանոցը կառուցված է եղել 100 հիվանդի համար, իսկ արդեն 60-ական թվականներից այստեղ մոտավորապես սկզբից 150, հետո 200, հետո արդեն գնալով դարձավ 240, 300 և ավելի հիվանդ էինք տեղավորում այս հիվանդանոցում, իսկ այդքան հիվանդը 100 մահճակալանոց հիվանդանոցում տեղավորելը նույն կառուցվածքով հնարավոր չէր։ Իհարկե հիվանդները տեղավորում էինք նաև միջանցքներում, տեղ չկար միջանցքներում։ Էդուարդ Ղուկասյան, ԼՂՀ վաստակավոր բժիշկ, վիրաբույժ։ Անցնելու, բայց կատարվեց նաև որոշ կառուցվածքային փոփոխություններ, ասենք օրինակ յուրաքանչյուր հարկի մեծ սենյակները, որոնք բավականի մեծ սենյակներ են, 8-10 հոգանոց, մինչև անգամ 10-ից ավելի ենք տեղավորում, հետո արդեն իմ ներկայությամբ, իմ աշխատանքային ժամանակային ընթացքում այդ սենյակները դարձրին միջնորմով կտրեցին և դարձրին 2-ական։ Եվ այսպես սենյակների թիվը պաստորեն հիվանդանոցում կրկնակի ավելացավ։
հիվանդանոցուներ նկողային հարկ։ Այս նկողային հարկը վերակառուցվեց, սկզբում այն օգտագործվում էր որպես ընդունարան, և հիվանդները ընդունում էին բժշկական բոլոր օրենքներով, այնտեղ կարը լողացնում էին հիվանդներին սանիտարական մշակման էին ենթարկում, նոր ընդունում։ Հետագայում տեղի պակասության հետևանքով այդ նկողային հարկը դարձրեցին նույնպես հիվանդների տեղավորման տեղ։ Երբ ստեղծվեց առաջին անգամ հիվանդանոցում 71 թիվին ստեղծվեց նոր բաժանմունք, ուրոլոգիական բաժանմունք տրավմատոլոգիայի հետ միասին, այն ժամանակ ուրեմն այդ նկողային հարկը դարձրեցինք ուրոլոգիական բաժանմունք։ Այս շենքը քաղաք եզակի շենքերից է, երկու այսպիսի շենք կա, նույն ճարտարապետական կառուցվածքով, մեկը այս հիվանդանոցն է, հանրապետական, մյուսն էլ վարդագույն շենքը, երևի բոլորը գիտեն։ Բարեբախտաբար այդ վերջին նշված շենքը վերանորոգվել է և այժմ փայլում է, բայց ցավոք սրտի մեր շենքի ճակատագիրը հավանաբար այլ է կլինի։ Շենքը կառուցվել է անցյալ դարի 30-ական թվականներից, կոնկրետ 36 թվի շենքի կառուցումը սկսվել է, դա ինձ իհարկե հայտնի է պատմությունից, մեր մեծերի ասածներից։ 39 թվականին շենքը շահագործման է հանձնվել և նախատեսված եղել 100 մահճակալի համար, 39 թվականից հետո ավորը ժամանակ աշխատելուց այստեղ արդեն պատերազմն է սկսում և դառնում է թիկունքի հոսպիտալ։ Եվ թիկունքից երկարատև բուժման կարիք ունեցող զինվորները այստեղ էին բուժվում, այստեղ կա մոտի գերեզման, եղբայրական գերեզմաններ, մոտ 30 հոգի այնտեղ հողակարգված են։ Ամենուր նայում ենք պատերին մեր ամենօրյա այցերի, համայցերի ժամանակ և ասում, որ շուտով չի լինի։ Վարդան Ղուկասյան, ԼՂՀ վաստակավոր բուժիշկ, վիրաբույժ։ Եվ պատմության մեջ ևս, ինչպես ասում են, կթերթվի և մենք այլևս չենք տեսնք։ Լավ է, որ այս հաղորդումը կա, այս հաղորդաշարը կա, գոնե այդ նոստալգիան կմնա և տեսանյութը անհրաժեշտության դեպքում կդետենք, կնայենք մեր շենքին, կհիանանք։ Հիվանդանոցի սենյակները հիմնականում տակացվել է մինչև 60-ական թվականների վերջը, հիմնականում տակացվել է այսպիսի վառարանները։ Երբ այդ կացիլիները որկա սկսեցին աշխատել, արդեն սրանք վերացան և հասկանալի, որ պատերը սրանց քանդել հեռացնելը դժվարություն կներկայացնի։ Կացսայատունը, ջերուցային կացսայատունը քանդվեց, կացսան հանեցին և դա դարձրեցին հիվանդանոցի համար ակումբ, բոլոր խորհրդակցությունները բան անցկացնել համար, իսկ նրանքից կառուցվեց գրադարան, հիվանդանոցի գրադարան, որի հիմա փակ է, ոչինչ չունե, որի համար ես շատ ցավում եմ, ինքս անձամբ բավականին մեծ բժշկական գրքեր պատրաստել եմ, որ հանձնեմ գրադարան, բայց հիմա փակված է, չգիտեմ նոր շենքում տա կլինի, թե չէ, որը շատ անհրաժեշտ է, որպեսզի բժիկները միշտ հետաքրքրվեն, ժուրնալ ստանան, գրքեր ստանան, գրքեր լինի, օգտվեն և այլն։ Խոհանոցը գտնվում էր շենքից դուրս, այնտեղից որպեսզի
սնդամը թերքը ճաշատեսակները բարձրացնի երկրորդ հարկ, վիրաբուժական բաժանմունքի դրսի կողմից լիֆտ կառուցեցին։ Հիմա չի գործում, բայց դա էլի նորություն էր շենքի համար։ Համարձային հիվանդանոցի վերաբերյալ շատ քիչ նյութեր է մնացել, քանի որ այդ արխիվային ֆոնդն էլ է մասնակի պահպանվել, բայց այն ժամանակ կար այսպիսի փաստաթղթեր, որտեղ նշում էր, որ հարինական պատերազմի տարիներին որպես ռազմական հոսպիտալ էր ծառայում։ Այդ փաստաթղթերը տեղափոխվել է Լենինգրադի մարզի Գատչին քաղաքի ռազմածովային կենտրոնական ռազմածովային արխիվ։ Սանակը նկատում եք, որ 41-45 թվականներին այստեղ տեղավորված եղել ռազմական հոսպիտալ, որտեղ ամենաթիկունքային հոսպիտալը եղել այն էլ այս շենքի նկուղային հարկում, ապահով տեղ, քաղաքացիական հատվածին դրանք երբեք չեն զբաղեցրել։ Եվ այս հոսպիտալում մահացած զինվորները թաղվել են հենց հիվանդանոց բակից քիչին կողմը, այսօրվա մեր եղբայրական գերեզմանատան տունը։ Այդ եղբայրական գերեզմանատուն հասկացողությունը այնտեղ թաղված կարմիր բանակային զինվորների հիշատակին է տա կազմակերպված։ Այսօր այդ բոլոր զինվորների վրա կա հուշակար իրենց անուն, ազգանուն, հայրանուններով գրված ծննդյան և մահվան թվերը արտահայտված։ Հարավոն Ադամյան, ԼՂՀ վաստակավոր բժիշկ, ուռուցքաբան։ Ուրեմն սա եղել է նաև մեծ դեր է խաղացել հայրենական պատերազմում ծանր վիրավորվածներին մասնագիտական բարձր որակյալ բժշկություն ցույց տալու համար։ Այստեղով եղել է հիվանդանոցի ընդհանուր շարժումը։ Ուրեմն դարպասն է եղել, որ մեքենաներ է գնում գալիս էին, ոտով անցնողներ անցնում էին ձախով մուտքը այն կողմից է եղել, իսկ հիվանդները ընդունում էին ստացիոնար բուժման ընդունարանով, որը գտնվում է շենքի հակառակ կողմին։ Պահակակետը այս փոքրիկ սենյակն է եղել, պահակակետը, որ բաստողումը եղել է հատուկ ձևով, այնպես ազատ մուտք դեպի հիվանդանոց ընդհանրապես չի եղել, սանիտարական նորմերը միշտ պաշտպանվել են։ Ես ավարտում ստեղեն պենը, տեխնիկումը, վերարկեն կրվը սկսալա, տարալն սաղմեր կուրս բանակ, բայց ես կուջիրում էլ այլ, իմ տարիքը սսար չի, տարալ չն, ես մնացավում, մնացավում Սրբիրյան ես գոսպիտալը, ես ինստիտուտ են գոսպիտալը, շտեղ վեր մոտիկ կոկուշկան այլ էլ, սաղ վաղթը պրյոմը կլալում էլիս, հիվանդը են լալբերելիս, մինք շերը 90 հոգի, 120 հոգի, ոշում էտ կուկուշկան ալի գող պերալ, տայան վաղթը մաշին չիլալ հովերասի սա մաշին հատարալում պերալ։ Ամմնք շեր պրյոմ այլել, ամմնք շեր է պիրմնլալ, պիրմնլալ, տո ծանդր, տո թիտեր, տո կտրվներն կտրած, ու կտրնեն կտրած։ Լենա Գրիգորյան, հոշակարու ուշքում։ Շատ ալել է, շատ, հանգստություն չիլալ, շրցիրեք վնըք, իրան վնըք ասաց։ Վերքինում պրոմալ կյամ ասման ուժը վիրավորն է եմ պիվում, չինամ, վերքինամ է, բայց դեի ախրը մին թահրավ, մինին ծրքնըմթյում, ես եպենավր ժնաղավս, մին թահրավ վնըմ խտում, լի հնչ կրեցավում հրավում, լիսս վիրեցիր, Են հու դաժը մի մնդանը է, են հու դաժը մի կրմանը է, պարն եկալ, հինչ, ացողների պիրտվալ, եկալ են դուզմը, ինստիտուտն սեզ գողը դե լող պենել է, դուզել էլ է, հունց ու կուկուշկին հետ միացած, դղե սաղորը պարն եկալ, հինչ ձևի նրալ, հինչ ալալ, հինգի դա մեր շատ հետաքրքիր այլ շատ։ Հետո էր արդեն վտարույ գոսպիտալն էլ ապրծալ, արդեն ողջեցալ, գոսպիտալն են պրծալա, հիվանդանոց ամնացալ։ Հիվանդանոցում ես գործ ումրալ ապերիթյոն, ստաշ ապերիթյոնը սիստրա։ 28 տարե, 28
операционно старшим медсестрам млял. Ивандановцумная операция, постоянно есть тон посалчу, постоянные экстренная операция, амбиоперация, экстренная операция, говорю, это Бог есть млял. К санотару цето урологиям писала, урологические отделения, штегвер заведующим подваканьям млял. А тогом гортурал паснотары. Таснут таруцето артеним тарик сверланама инстанаман пеня. Диагностический центр. Диагностический центр у меня лоттаре гортумрал. Это артен асаун де болали. Шкамвер гортусрал, гортусрал. Ингелем тон. Сагам кянг стыгали или. Это камохтума. Тыгам ашхадал, тыгалалля. Венцеты тыгалал хармар. Докторны сілавынылар, патваканяны, ғуғасяны, ұшмылы, лоқ хармары түсінден пені стық салыны, әйләлші стық салыны, зора-зора. Сөсте зеве әләл. Ащенк ворпес, вот те щенки Карабаги хамар. Аль арос, традиционные Карабаги аросапаячан. Химка, ев аменомис царачун, он и сок царачун, это говор вазирел ащенком. Са патмакан мездере халацел, аросапаячан загасман горцун. Аштег, ащенк ерели вот те мен хивандануц, аль наев Карабаги бежишнери хамар дарбунуц. Астерин патраствел Карабаги бежитнери мецмаса. Хушер шатка на шенкиет. Хиссунакан тваканрин, а влешут хиссун тваканин бежкакан на суннаран ефорум тунвелем, ёцору дасарин цето ташчор старикан вормутненек егале хоякап шенк. Нах артакин теска аздевичи егал. Герецик, веранурокватс, аменич нормал, ась мутк миш егале астериц, բայց մի 30-40 տարի մոտքու փոխված են կողմից է եղել։ Ամեն մի բաժանունք մի փոքրիկ սենյակ առանձնացված է եղել բաժնի վարիչի համար և մյուս բժիշկների համար, բժիշկների սենյակ։ Փոքրիկ-փոքրիկ բժիշկները քանակ եղել են շատ քիչ, բայց բոլորն էլ բարձր պատրաստվածության տեր մարդիկ։ Ու կարելի ասել, որ հիվանդանոցը կրում է Ասրյանի անունով, իսկ Ասրյանը եղել է ոչ միայն վիրաբուժության հիմնադիրը Ղարաբաղում, այլ նաև հիվանդանոցային ծառայության կազմակերպիչը Լեռնային Ղարաբաղում։ Հիվանդանոցի փառքը այնքան էր բարձրացել, որ շրջակա ադրբեջանական ռայոնների հիվանդները գալիս էին բուժվելու Լեռնային Ղարաբաղում։ 83 թվին ավարտեցի տեխնիկումը, եկենք բալնիցան, այդ Դադամյանը գլավարաչար, Ջնյան Չմարի ունդայուզ, Իսակ այդ խոխը ես բյատադի, իմ քոր կեսիպ խոխանա, բիրալում, դողտոր Դադամյան, մինտեղ գործիտ, իր գործիտ են, պիցրացենք խիրուգիսկին, խիրուգիսկին մեր ստարշի քույրու դուս եկավ, Աթասյան Անյայար, Թունիբեկյան Արփամելյանը, նախ երկու թորնու զոհովալն։ Ռայա Բարսեղյան, Թոշակառու Բուժքույր։ Հա, բիրավ թասմադի, կզտեմ ին թրթալի սաղջիկին պիրալ, մին հունցու մին կոլա, բինի ծրեք, տեսալ ես Ղուկասյան աշավիրին, Ղուկասյան հասես մեր պրեզիդենտին հերնել, երկորից հետու էլ ինքինար եկաց աշավիրը, մին ճահել քույրերին պիրալ կզետե, մին ճահել բժիշկելին պիրալ, դե 83 թվից սկսեցի աշխատել այդտեղ։ Այդ տարին ես ամուսնացա, ես պատրունս ինձ ստեղ թասմա, այդ բալնիցան ես ամին 10 տարի ամունք վեր նորոգալում ինքնաշինա, պատերի տունող մարդալալ այդ մարդը, համա հարսիկ ասմա, պամուկունք այդ պատերը տերա, մին 10 տարի շինացա, մաքուր բալնիցայալ, իհալա թեզա հարուսարկացար, դե պալատն եմ մեծ մեծ, մին 12 հիվանդ միմ կոյկում են կոտորալունք ջուրցրալնի ախրը, մեծ մեծ պալատն է, 12 հիվանդ է միասին, հիվանդն շատ միջև 100 հիվանդ,
Мин куйрери хреген, мин кшери мин куйрер дежуритан. Лайт кали дорнар ерген, куйрер мин тагал чкартанстинг, хето галабара че ека шахем погосовича. Столен настуминг насти клхнестунюн, шприснен кштернерести, чарчарвела, ашхатецинг, эткан таринер. Патеразми жаманак, кяцинг тувер клубу мага ашхатецинг, эт бежишмеренет, падвал магорцаринг, Это тогда, когда мы обкомментали, и блиндажнеры мы шкатецинг, это шучин юрнели сенглялин, пять суртага верте салун кунсинаяр калал ходжалун эсминемин, крваво, оралел, и нешну кани, хиванду ес противостам нешним, бираворнем пюрман, мине махатсат, мине сти, шат, это отпуск чум кетсал хенгтаре, уже хокнат сецевай. Верми приказ, каяли айет катарам дайета, приказ ека, уже крыл прцац, не основ, хэнк твимэр прцав, хокнац, еттара. Вер, им птэс нас трудовой, мин нахадас цюнав не имотал, мин нахадас цюнав тюс ека. Таринери энтацку, марзайн хивандануци верабелял, тарбер ворушум нерен ханды, нара пайманери бареламан, энтарзакман верабелял, вож болор пасатыхтерне пахпанвел, апа мы унэн Кахгурцкоми 62 тувакани ворушум, пахпануум эстеп Кахгурцкоми хамар 24 арзанагурутюна вортэх, оракарки харцери мечка ворушум, вортэх нашвацэ вор марз хивандануци хайрур махчакалунусын да беракан тун каруцелу хамар хогамас хаткацнел. Հանրապետական հիվանդանոցը ինձ համար համարվում է որպես ոնց որ հայրական տուն։ Նրա ամեն մի քարը, ամեն մի ծառը շատ հարազատ է, որովհետև այնտեղ եմ սկսել իմ աշխատանքի գործնեությունը և իմ բժշկական մկրտությունը հենց ստացել եմ այդ հիվանդանոցում, որի տնօրենը եղել է վաստակաշատ բժիշկ Դանիլյան Շահեմ Պողոսովիչը։ Եվ ես հիշում եմ, որ երբ սկսել եմ աշխատել, շատ կարճ ժամկետում ինձ նշանակել են ծննդավերական բաժանմունքի վարիչի պաշտոնը։ Բրինա Մարության, ԼՂՀ վաստակավոր բժիշկ, մանկաբարձ գինեկոլոգ։ Իհարկե, ես չէի ուզում, որովհետև ես անպատրաստ էի, շատ էի երիտասարդ, բայց ինքը ասաց, որ ես քո կողքին կանգնացեմ, ամեն ինչին ես օգնելու եմ, մի վախենա։ Մտա այդ հիվանդանոցը, Երևան ավարտած եկած, տարօրինակ էր, որովհետև մահճակալները հին, ներքնակները հին, բարձերը հին, ամեն ինչը հին, բայց մարդիկ նորը շատ լավն են, շատ բարի, շատ լավ, սրտառուջ և շատ լավ էին ընդունում։ Դա ուրեմն շատ կարևոր է եղել, դրա համար դա համարյա թե ծածկել է դրան, ջուրը տալիս էին հատուկ սխեմայով, լուսավորությունը նույն ձևի լինում է, նույնիսկ որ գիշերները վիրահատության ժամանակ լուսը չէր լինում, արհեստական սարքավորումները մենք չունեինք, շատ դժվար էր։ Միաժամանակ և բժշկական առումով առաջընթացի տեսակետից շատ հին էր, որովհետև ցավազրկման մեթոդներ չկար, բոլոր վիրահատությունները մենք կատարում էինք տեղային սովորական նվոկայինով, և միաժամանակ աշխատում էինք առանց ձեռոցների։ Դա իհարկե շատ վտանգը մեծ է և բժիշկների համար, երևի թե և դրանից է, որ մենք շատ-շատ ու բժիշկներ կյանքից շատ վաղ հասակում հեռացան, որովհետև մենք ոչ մի ուշադրություն չէինք դարձրում դրա վրա, որովհետև այն ժամանակ այդպեսին է եղել, դրա համար մենք չգիտենք այդ հիվանդը հետազոտված է, թե ոչ այն ժամանակով էր կատարում, ասենք թե հեպատիտների քնությունը կամ ասենք թե սիֆիլիսի քնությունը և այլը, դրա համար ուրեմն ուզում եմ ասել, որ մենք աշխատել ենք շատ վատ պայմաններում, այստեղ ուրեմն Վարդան Արկադի Դադամյանը, վաստակավոր բժիշկ, թերապևտ, միաժամանակ եղել էի բաժանմունքի վարիչը, որի հետ մենք շատ երկար ու երկար տարիներ աշխատել ենք, այդ կողքին Սեփյան Գենրիխը, ուրեմն եղել է վիրաբուժական բաժանմունքի վարիչը, Ուկասյան Էդվարդ Իշխանյանի հետ միասին են, և ընկերներ են եղել և միասին էլ աշխատել են։ Հիշում եմ, երկուս ավարտած եկել են, ես արդեն 3 տարվա աշխատող եմ, ինձ ճանապարհին պատահելին, ասում են, Բրինա Մարությունյան, արժե որ մենք այստեղ աշխատենք, ասում շատ լավ,
հիվանդանոցում կաշխատեիք, հերթապահությունները կտանեիք, դասավանդեիք բժշկական ուսումնարանում։ Այդպես էլ մենք երեքով սկսել ենք և դասավանդել, և աշխատել միասին։ Հիմա այս Սարգսյան Գրիգորին, նրվապատոլոգն է եղել, բաժանմունքի վարիչը, Իրակինը Օգանեսյան Ռոզալիա Արմենակովնան, մեր շատ հիանալի գրագետ, մանկաբարձ գինեկոլոգը, Ֆարո Դավիդովնան, ուրեմն ինքը համարվում է որպես առաջին պալկովնիկը մեր հանրապետության, ինքը և մանկաբարձ գինեկոլոգ պատերազմին մասնակցած, բժիշկ Օսիպովան Ալեքսանդրան, ուրեմն միասին ենք մենք ավարտել բժշկական ինստիտուտը, միասին եկել ենք այստեղ սկսել աշխատելը, Շաքարյան Զինա, ուրեմն մի քանի տարուց հետո է եկել մեզ մոտ, Իրինա Սիտրակովնան աչքի բժշկուհին, միաժամանակ երկար տարիներ ուսումնարանի դիրեկտորը տնօրեն է եղել, Սարգսյան Ռոզալիան և դասավանդել է ուսումնարանում և եղել է մանկաբույժ, Բայանդուրյանը ուրեմն եղել է բիոխիմիայի ուրեմն լաբորատորիայի վարիչն է եղել, Շումանյան Լաուրան եղել է թերապևտ, այժմ գտնվում է Սոչիում, Գագրամանյան Էդվարդը եղել է նրվապատոլոգ, Արցախյան պատերազմի տարիներին ապահովության համար հիվանդանոցը տեղափոխվեց նախագահական շենքի նկուղ և գործում էր այնտեղ, իսկ ծննդատունը գործում էր հարակից շենքի նկուղում։ Արցախյան պատերազմի ժամանակ հիմնականում մեզ օգնեց այնինչ, որ նկուղային հարկը ունեինք, այնինչ, որ ասենք վերերացվել արդեն ակումբի, այդ ծանր հիվաններին կարողանը մենք, երբ արդեն հրակոտությունը կամ վերջի շուշվա կողմից գիտեք, որ հաճախակի ականներով, բանով, վերջը ալազանով, ինչպես ասում են, ալազանակոծում էին կադարում, եսպես ասենք, հիվաններին, ծանր հիվաններին տեղափոխում էինք, պատգարակով տեղափոխում էինք այդ ներքին հարկում, իսկ մնացածներին, որոնք որ կարող էին շարժել բան, ես վերևի հարկերից կամ պալատներից հանում և ընտեղ միջածքներում տեղավորում միջև այդ պահը անցնի։ Մինչև Քարեն տակը մերունքը այդ միտվան, հենենք լալ մունքտեղ, իշկ կան վերավորը լալ լող եկացում լալ տեղ, դա այնց հետով, պրպզեզ դելնամ, Հեվրալ մեսեցմը, կոչանին կապկոնին տակը, մեր բալնիցան դեղ առազվարաչվոցալալ, միջև ամսի 25-ի, մայեսի 25-ի 92 թիվին, շուշին երենք կալալ, ընղարաղշլաղը պենը լաչին հղեցը պեցրալ, դրանից հետով աբրատնը կեցալունք մեր բալնիցան։ Շարժումից առաջ ինչ-որ մի որոշում հանվեց, որ պետք է մարզային են ժամանակ, մարզային հիվանդանոց կարոցույն։ Միջև վերջեր կսել նա հիմքը կար, հիմքը դրված էր, ուտե ենցել կանդեցին, բարեբախտաբար նոր որոշում հանվեց, որ ընդեղ նոր ծնդատան չենք կարոցին։ 56 տարի անընդհատ թղթի վրա տեսել եմ միայն գծած և գրած, որ պիտի ունենանք 300 մատչակալանոց հիվանդանոց, այդպես էլ չեղավ։ Երբ առաջի անգամ մեր նախագահը պիտի իրեն նախաընտրության ժամանակ հանդիպում է ունեցել բժշկական աշխատողների հետ, առողջապահության նախարարի կողմից ինձ լիազորված է եղել, որպեսզի ես դնեմ մեր ծրագիրը։ Առաջին ծրագիրը եղել է հանրապետական հիվանդանոցի կառույցը և ասեցի, որ այդքան տարիներ շարունակ միշտ տեսել եմ թղթի վրա, բայց երբ պետք է իրականանա դա, մենք ուզում ենք տեսնել այդ հիվանդանոցը, որպեսզի մեր բնակչությունը ոչ մի տեղ չգնան, տեղում ընդունեն իրենց բուժումը։ Այսօր ես տեսնում եմ արդեն վեր է խոյացրել այդ սրբ տաճարը իրեն բոլոր բաժանմունքներով, նոր սարքավորումներով, և ամենակարևորը այն է, որ մինչև շենքի կառուցումը արդեն ահագին բժշկական աշխատողներ գնացել են վերապատրաստման, և արդեն պատրաստ են նրանք, որպեսզի իրենց աշխատանքը ներդնեն իրականության մեջ և ոգնեն մեր բնակշությանը, դա իհարկե շատ կարևոր է, իսկ ամենա երջանկությունը ինձ համար այն է,
որ դրա կողքին թեկուս հիմա հղի է, դեռ չի հասունացել իր ժամկետային շրջանը, վեր է բարձրանում և նոր ծննդատան շենքը։ Հիմա սկսել վրա մնաց, որ գոնե մի երկու օր նոր հիվանդանոցը կառուցեն, ասում են լավ հիվանդանոց, լավ հիվանդանոց է լինելու, նայում եմ, տեսնում եմ, մենակ մտածում եմ, ոչ թե էլ ախեր մոտորապես 100-ի սահմաններով մահճակալանոցա, ոնց պիտի լինի։ Արդեն քանի տարի է կառուցվում է առողջապահական այս նոր համալիրը։ Հին հիվանդանոցի լուսամուտներից բոլորը ակնածանքով են նայում, թե երբ վերջապես պատրաստ կլինի նոր կառույցը։ Թոշակառու բժիշկներն էլ ափսոսանք ունեն, որ այդպես էլ նրան չի հաջողվի աշխատել նոր հիվանդանոցի ներսում։ Իսկ բոլորի համար ամենամեծ ափսոսանքը այն է, որ մի օր նոր հիվանդանոցի լուսամուտից կփորձեն հայացքով նայել ու հիշել հինը, ու այն չի լինի։ Պահոցներ եթերում սպասեք մեզ հաջորդ ամիս։